Եվ այսպես սկսում ենք քվեարկությունը, խնդրում եմ ուշադիր լինել, հարգելի գործընկերներ, քվեարկության դերվում կառավարության կողմից ներկայացված բնակչության բժշկական օգնության եւ սպասարկման մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը Վարման Կարքով Արծվիկ Մինասյան համեցեք։ Ուզում եմ տեղեկացնել, որ նախորդ քվեարկության ժամանակ Հայ Գրիգորյանի որպես վարչական դատական խորհրդի անդամ քվեարկության Հայաստան խմբակցությունը չի մասնակցել քվեարկության արձանագրման համատեղը։ Շնորհակալություն, պարոն Չարչյանին գրանցեք, խնդրում եմ։ Քվեարկության դերվում կառավարության կողմից ներկայացված բնակության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 65 դեմ 6 ձեռնպահ 19 որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովն առաջարկել է այս նախագիծը քննարկել հատուկ ընթացակարգով, այսինքն նախագծի երկրորդ ընթերցմամբ քննարկումը կազմակերպել առաջին ընթերցմամբ ընդունելուց հետո 24 ժամվա ընթացքում։ Նախագծի վերաբերյալ գրավոր առաջարկներ և գլխադասային հանձնաժողովի եզրակացությունը ներկայացնելու համար սահմանել առնվազն 3-ական ժամ։ Այժմ քվեարկության դրվում համապատասխան որոշման նախագիծը։ Քվեարկության դերում բնակության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, նախագծի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կոմ 65 դեմ 27 ձեռնպա 0 որոշում ընդունվել է։ Քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կոմ 65 դեմ 5 ձեռնպա 22 որոշումն ընդունվել է։ Եվս մեկ ծանոթություն պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովն առաջարկել է նախագծի այս փաթեթը քննարկել հատուկ ընթացակարգով, այսինքն նախագծերի փաթեթի երկրորդ ընթերցմամբ քննարկումը կազմակերպել առնվազն եւս 3 ժամվա ընդունելուց հետո 24 ժամվա ընթացքում, իսկ նախագծի փաթեթի վերաբերյալ գրավոր առաջարկները եւ գլխադասային հանձնաժողովի եզրակացությունը ներկայացնելու համար սահմանել առնվազն 3-ական ժամ։ Այժմ սա նույնպես քննարկենք, քվեարկենք։ Քվեարկության դերվում Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագծից ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կոմ 65 դեմ 27 ձեռնպա 0 որոշում ընդունվել է։ Քվեարկության դերում կառավարության կողմից ներկայացված տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կոմ 65 դեմ 5 ձեռնպա 21 որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, հաջորդ նախագիծը նույնպես աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովը առաջարկել է փաթեթը քննարկել հատուկ ընթացակարգով, այսինքն 24 ժամվա ընթացքում եւ 3-ական ժամ նախատեսել առնվազն, եւ այժմ կքվեարկենք այդ որոշման նախագիծը։ Քվեարկության դերվում տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը քննարկումը հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը քվեարկություն։
կողմ 65 դեմ 27 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված պետական պաշտոնների եւ պետական ծառայության պաշտոնների զբաղեցնող անձանց վարչատրության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 65 դեմ 27 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովը նույնպես առաջարկել է նախագիծը քննարկվող հատուկ ընթացակարգով քննարկել 24 ժամվա ընթացքում եւ նախագծի վերաբերյալ գրավոր առաջարկներ գլխադասային հանձնաժողովի եզրակացության ներկայացնելու համար սահմանել առնվազն 3-ական ժամ։ Այժմ կքվեարկենք համապատասխան որոշման նախագիծը։ Քվեարկության է դրվում պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 65 դեմ 27 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է։ Հարգելի պատգամավորներ, քվեարկության դրվող նախագծերի հաջորդ փաթեթում սահմանդրական օրենք կա, ուստի նախագծերի փաթեթը պետք է ընդունենք պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով։ Տեղեկացնեմ, որ ունենք նաև պատգամավորներ, որոնք իրենց քվեարկությունը ծրարով թողել են, եւ այսպես քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված ազդարարման համակարգի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Տեղեկացնեմ, որ երեք պատգամավոր Բաբկեն Թունյանը, Սերգեյ Բագրատյանը եւ Գևորգ Պապոյանը թողել են իրենց կողմ քվեարկությունները։ Կողմ 67 պարոն Եղվանի ձայնը նույնպես հաշվեք, կողմ 68 դեմ 0 ձեռնպա 27 որոշումը այսպիսով ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված հանրային ծառայության մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Եվս քվեարկության 3 ծրար ունենք, նույն պատգամավորները թողել են իրենց կողմ քվեարկությունը։ Իմ ձայնը նույնպես հաշվարկեք, խնդրում եմ համակարգը չգրանցեց։ Կողմ 68 դեմ 5 ձեռնպա 22 որոշումը ընդունվել է։ Քվեարկությանը դրվում ազգային ժողովի պատգամավորներ Գևորգ Պապոյանի եւ Ալխաս Ղազարյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրկում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 70 դեմ 2 ձեռնպա 20 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 65 դեմ 5 ձեռնպա 22 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ կազմակերպությունների եւ անհատ ձեռներեսների կողմից ներկայացվող ակցիզային հարկով հարկման ոչ ենթակա այն ապրանքների ցանկը հաստատելու մասին, որոնց ներմուծումն ազատված է ավելացված արժեքի հարկից։ Օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։
կողմ 65 դեմ 5 ձեռնպա 22 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Այսպիսով կողմ 65 դեմ 0 ձեռնպա 27 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված նվազագույն ամսական աշխատավարձի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին եւ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 65 դեմ 0 ձեռնպա 27 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Նարեկ Զենալյանի եւ Լուսինե Բադալյանի կողմից ներկայացված բնակչության բժշկական օգնության եւ սպասարկման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 65 դեմ 5 ձեռնպա 22 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված փոստային կապի մասին օրենքում լրացում կատարելու մասին եւ էլեկտրոնային հաղորդակցության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Խնդրում Տիկին Բաթյանի ձայնը նույնպես հաշվարկեք։ Կողմ 65 դեմ 5 ձեռնպա 22 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Ծովինար Վարդանյանի եւ Բաբկեն Թունյանի կողմից ներկայացված վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ առևտրի եւ ծառայությունների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Եվս 7 օրենք ունենք հարգելի պատգամավորներ քվեարկելու։ Կողմ 65 դեմ 6 ձեռնպա 21 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրում կառավարության կողմից ներկայացված վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 65 դեմ 26 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված մթնոլորտային օդի պահպանության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 65 դեմ 5 ձեռնպա 22 խնդրում եմ իմ ձայնը նույնպես հաշվարկեք, որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 65 դեմ 6 ձեռնպա 21 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված պետական նպաստների մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ պետական կենսաթոշակների մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։
Կողմ 60, չէ, ավելի շատ, 70 դեմ 0 ձեռնպա 21 որոշում ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված կրթության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 65 դեմ 6 ձեռնպա 21 որոշումն ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված